Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Մեծ փոխանակում Ֆրանսայի մեջ, իրականություն թե հորինվածք։ Հայկական կողմը կվերահսկի ադրբեջանական անօթաչուներու թռիչքները, Հայաստանի պաշտպանության նախարար։ Թուրքիան արդեն քներ է ռուսական S-400 համակարգերը, այդ հարցը փակված է, Էրդողան։ Իրանը մտադիր չէ մոտ ժամանակներս ուղղակի երկխոսությունը սկսելու Ամերիկան Միացյալ Նահանգներուն հետ։ Իդլիբի հապեկչական խմբավորումները հայտարարել են, որ իրենք պիտի չմիանան Թուրքիայի և Ռուսաստանի կողմի առաջարկված զինաթաթարին։ Ստեփանագերդի մեջ կազմակերպվի Հովանոցներու փարադոն։ Համահայկական խաղերուն ճահը վարևեր է Մուսալերան քաղաքին։ Ֆրանսայի մեջ մեծ փոխանակման քաղաքականության գդերվածքով պետք է հիշեցնել, որ այդ քաղաքականությունը գիրարվեր էր նաև միջին արևելքի տարածքին, հատկապես արևմտյան Հայաստանին վերաբերյալ։ 1921 թվականի Վերսայլյան պայմանագրի և Սևրի պայմանագրի վավերացում են և բազմաթիվ խոստումներ են հետո Արևմտյան Հայաստանի Արևելյան լեգիոնին կողմէ Գիլիկիո ազատագրման ժամանակ Ֆրանսան որոշեց Գիլիկիո վերաբերյալ համաձայնության քալ Քեմալական ուժերուն հետ, փանակցելու միջոցով և ըստորագրվեցավ Անորգայի և ըստորագրվեցավ Անկորայի համաձայնակիրը առանց որևէ միջազգային իրավական հիմքերու և 99 տարի վարձակալությամբ։ Այդպիսով այլ զրգելով հայ քաղաքացիական բնակչության հանդեպ իր վերցված պաշտպանական լիազորությունն այս գավառի ինքնիշխանությունը փոխանցելով թուրքերուն։ Սա հանգեցուց ավելի քան 300 000 հայերու գոդորածին։ Ֆրանսան իրականացուց այդ գործողությունը 1937 թվականին թույլ տալով Ալեքսանդրետի Սանչագի բռնկցումը Թուրքիո կողմէ, Ադրբեջանը, որ 1989 թվականին ի վեր որոշեր էր Արցախը բռնկցելու նպատակով ոչնչացնել կամ լավագույն բարակային տեղահանել Արցախի հայ քաղաքացիական բնակչությունը, 3 տարի դևազած չհայտարարված պատերազմը պատճառացած է քանի մահ հազար զոհերու։ Այսպիսով, եթե Ֆրանսայի մեջ մեծ փոխանակման քաղաքականությունը լար, ապա ամեն բարակայի այդ կրնար ըլլալ այն սերմը, ինչ Ֆրանսան միջին արևելքի շրջանին և մասնավորապես Արևմտյան Հայաստանի մեջ 100 տարի էի վեր ցաներ էր։ Միջազգային իրավունքի մերժումը ուղված հայ բնակչության և Արևմտյան Հայաստանին մինչև իսկ անորքողության ժխտումը իսկապես արևմուտքի համար հետևանքներ ունին, նույն ամբողջությամբ տեսնել մեր գայքը չեն։ Սահմանին իրադրությունը համեմատաբար գայուն է, այսօր մասին հունիսի 13-ին լրագրողներու հետ իր զրույցին ասավ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Անոր խոսքով այսօր մասին կվգայեն վերջին քանի օրերու զինվորական զեկույցները, ի պատասխան սահմանի երկայնքով հակարագորդի անօթաչու թռչող սարքերու թռիչքներու թիվի աճին առնչվող հարցին։ Նախարարը նշեց, որ հայկական կողմը կվերահսկի ադրբեջանական անօթաչուներու թռիչքները։ Նախարարը չմեկնաբանեց ադրբեջանական կողմի հերթական զորավարժությունները, միայն նշելով, որ կգադարվի համապատասխան վերլուծություն։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հաստատել է, որ ռուսական S-400 զենիտահրթիրային համակարգերը Թուրքիային մատակարարելու հարցը փակված է։ Այսօր մասին անսեր է NTV հերուստալիքի եթերով գահաղորդե ՏԱՍ-ը։ Ես չեմ ասեր, որ Թուրքիան ցեզի պիտի բերի S-400 համակարգեր։ Ես կսեմ, որ Թուրքիան արդեն քներ է զանոնք։ Սա ավարտված գործարք է, նշել է ան։ Էրդողանը հայտնել է, որ S-400-ները Թուրքիային կմատակարարվին հաջորդ ամիս։ Իրանը մոտաբակային երկխոսություն պիտի չսկսի Ամերիկան Միացյալ Նահանգներուն հետ, Քյոտո գործակալությունը մեջ բերել է անոր Իրանի նախագահ Հասան Ռոհանիի խոսքը։ Ադոր հետ մեկտեղ գնշվի, որ Իրանի նախագահ Հասան Ռոհանիի և Ճապոնի վարչապետ Սինցո Աբեի միջև հունիսի 12-ին կայացած բանակցություններու ընթացքին իրանական կողմը թիմեր է Դոգիոին անցավ Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփին փոխանցելու նավթի մատակարարումներու նկատմամբ պատժամիջոցները հանելու պահանջը, հաղորդել է ՏԱՍ-ը։ Իդլիբ նահանգին մեջ գործող ահապեկչական խմբավորումներուն առաջնորդները հրապարակավ հայտարարել են, որ կհրաժարին միանալ է Ռուսաստանի և Թուրքիո միջնորդությամբ հայտարարված զինաթաթարին։ Ջեբհեթ-ուլ Ուաթանի Լիլ Թահրիր ահապեկչական տաշնության մամլուքար դուղար Նաջի Մուստաֆան հայտարարել է, որ վերջին շաբաթներուն Սուրիան և Ռուսաստանը հրաթաթարի գոչ կնեն, մասնավորապես այն փանեն ետկերպ Իդլիբի մեջ գործող ուժերը կքրանցեն հաջողություններ Ալ-Հուդայի և Քերնազի ուղություններով։ Զինված խմբավորումներու առաջնորդներուն խոսքերով Թահրիր Շամի տաշնակիցները նույնիսկ իրենց հանդիպումներու ժամանակ չեն բարձրացուցած հրաթաթարին միանալու հարցը։ Հունիսի 16-ին ժամը 18:00-ին Ստեփանագերդի Նելսոն Ստեփանյանի անվան բուրագին մեջ կգազմագերպվի Հովանոցներու փարադոն։ Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցին Արցախի մեջ Հովանոցներու փարադոնը կազմագերպելու քաղաքարին հեղինակն ու նախաձեռնողը Նատելա Թանյելյանն ասել է, որ փարադոնին դեղի ունենա Awesome Foundation Արցախ և Ստեփանագերդի քաղաքապետարանի անմիջական օգնությամբ դեղատրված քունավոր Հովանոցներու Արահետի փացման հանդիսավոր միջոցառումը։ Այն կգազմագերպվի Ստեփանագերդի քաղաքային մշակույթի դանդաղանտաշատ, սաներու և ջանցված երկիչներու մասնակցությամբ։
Համահայկական խաղերու պատվիրակությունը հատուկ առաքելությամբ ժամաներ է գիլիկիա Մուսալերան ստորոտին, համահայկական խաղերու ճահաբարելու պատիվը վերաբահվեր է խաղերու հիմնադիրներ են ամերիկահայ Փարերար Ալբեր Բոյաջյանին։ Վարված գրագը Մուսալերան կակաթ հասնելու յուրադեսակ հաղթարշավի բոլոր այն մանրամասները գցոցադրվին համահայկական խաղերու բացման արարողության ժամանակ։ Պատվիրակությունը այցելեց նաև պատմական գիլիկիո Փերթեր, Լևոն III թագավորի Փերթ և մայրաքաղաք Սիսի միջնափերթ։ Համահայկական 7-րդ խաղերը այս տարի կգայանան օգոստոսին, բացման արարողությունը տեղի ունենա Ստեփանագերդի մեջ օգոստոս 6-ին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Խազեր, ես չեմ մոռանում ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերը կներկայացված Արյումդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։